Alles in dag. Welke is voor mij? Dus pas van mijn dag wat zat voor mij. Bij de hand. Je had ook dat ook dat zin. Dus dat je met af. Ik wil alleen maar de regels verbonden dat. Dus had wat meer hamer. Dan is voor mij tegen zijn schaal met zie. Dan ga je naar je met je. אז זה ציר אחתנה כי אמרו, זה צריך מרחבות שלהם, אנגיסטאי, גם זה שרי אמר, דארקוין. אלה מסחל בצי, מסחל הספורט בצי. אז כמה מרחב יאמר? עצבו. מה תקוע עצבו גם שני פרש הרוק נשצח, אני תשכה, אין כמו צמחות נשצח. Aber ich habe den Drohnen als Schein. Wenn ich Hangiste in Irak, mit dazu mein Leben achterlenk, dann wird er auch ein paar Zerrungen gut gehen. Ist noch nicht am Wasser, der Lieb ist alles bartwässig. Aber das ist hier ist mit Kitsch. Նախորդ խաղում դուք ասացիք, որ երեք հանդիպում կա դժվարին խաղերում, բացառությամբ ուլիսի, ասենք... Բացառությամբ չասացի, ասացի ուլիսն նա դժվարդին, ուլիսը համեմատ ասենք մյուս թիմերի, պանրություն կա մյուս թիմերի մեջ, բայց ֆուտբոլա։ Հիմա կարելի է ենթադրել, որ մյուս երկու խաղերը շատ ավելի դժվարին են լինելու և դրական արդյունք ակնկալելը դժվար կլինի։ Չէ, այն չէ մար, միշտ է կա հավատալ, կարող ավելի դժվար թիմից ավելի հեշտ միավոր հաստակես, կանց ավելի կես թվացիալ ասենք միջին թիմից, բայց դժվար խաղեր են, դրեմ բոլոր խաղեր են դժվար են, առատի համար շատ դժվար են բոլոր խաղեր են։ Մնաց երկու խաղ մեզ բանաստան հաղթել են երեք հարավ առավ են այդմած էլ շենքյոն դարնանում նարավություն ինչ-որ պանամ է գնատում։ Պետք ա պայքարին միջը վերջ, դու ասմ են հույսը վերջում ամանում, պետք է միջը վերջ պայքարել։ Ենք մեր ձրից բաս կարել ասել դժվարացրեցին մեր խնդիրը ավելի շատ, բայց պետք ա պայքարին միջը վերջ։ Այսօր հրաշկ ապրիլ են և երկխավին նարվանդիպել ինձ ներկտի մինետ ինչ խոսակություն ինձ է ինչ որ։ Այդի մինետ հանդիպել է, բայց խոսակություն չենք ունեցել։ Ոգևոր լավ ուբերիսները, սողանավոր, կամ իմա։ Հարցրնեք։ Չնակո